երկրաշարժի ժամանակ փլատակների տակ էի մնացել։ Մինչև հիմա փորձում եմ դուրս գալ, չի ստացվում, ասում է գյումրեցի Անահիտ Սուքեսյանը։ Նա ամուսնացել ու երեխաներ է ունեցել ուրիշի խարխուլ տնակում։ 28 տարում 5 տնակ է փոխել, երազելով ունենալ սեփականը։ 10 տարի տնակ եմ խնդրել, գոնե քսեի ինձի համար անձնական տնակ ունենամ, քաղաքապետարան կմտնեի, քսեր քաղաքապետը, գնա հանձնարարերգը, գելնեի դուրս, վսյո դռները փակեր, հիչ մարդ այդ աշխատողները չէին բանենի, օգնե։ Երեխաներից ամենափոքրի 7-ամյա Նարեկի հետ հիմա էլ ուրիշի տնակում են ապրում։ Ավակ որդին Անդրանիկը բանակում է, ծառայում է Արցախում։ Երկու դստրերը Երևանում սովորում ու աշխատում են։ Անին երգչուհի է, Նադեժդան նկարչուհի։ Նույնիսկ արցակուրտներին են խուսափում գալ Գյումրի։ Քնելու տեղ չկա։ Առնետները ամենակարևորը, կվախենանք։ Այս անցկերից ներս կմտնին, այս տեղաներ։ Այսպես չիդե մանկ ու կան, ուրդից ու կան, կվազեն սենյակները, բոլերի տակ, պադերի մեջ, ահա որ վիճակ է, երեխեն քիչերը կվախենա։ Հետո մի հատ պստիկ շուն էինք վերել, մի ամիս ու կես, երկու ամիս առաջ երևի։ Քիթն ու բերանը լրիվ կերել էին։ Առնետների ահից արդեն քանի ամիս Անահիտը որդու հետ հարազատների տանն է գիշերում։ Անձրևաջրերն ու ձյան հալոցքն էլ այս տնակը դարձրել են կյանքի համար վտանգավոր։ Բաց հոսանքալարերի մեջ պարբերաբար ջուր է լցվում։ Նույնիսկ քանի անգամ գմբացել է տոկերը։ Խարխուլ տնակի դռներից մեկի վրա Նարեկն իր երազանքն է նկարել, ընդարձակ միտուն։ Անահիտը 4 երեխա մեծացնելու չարչարանքի տարիներին չի էլ համարձակվել սեփական տուն երազել։ Ինչպես երազեր, երբ ընտանիքի ամսական եկամուտն ընդամենը 22,000 դրամ նպաստն է։ Երբեմն էլ 1-2,000 դրամ է վաստակում ուրիշների համար ծանր գործեր անելով։ Շատ ժամանակ ես կաշխատի, ասենք տներ կմաքրեմ, անգողիններ քշուլուլ եմ, տեսեսիմ, առաջ դաշտ կաշխատեի, հիմա չեմ գնալ, վիճակի չեմ, առողջականս չի ները։ Մեկ օր աշխատում եմ, 6 օր վատ զգում, ասում է Անահիտը։ Անհուսության պահերին հիշում է այն դիմումը, որ թողել է Հայաստան հիմնադրամի գրասենյակում։ Իմացա համահայկական հիմնադրամի համար ու 2015 թվին էր, թե 14-ին չեմ հիշել, մի օր լացը Նարեկիս հետ, ես փոքր տղես էր, ձուն էր, այդպես թաց այդ ճամպեն լացեղնելով գնաց է, նամագիմ գրե, իրար հետ գնաց է, տվել է եկել ենք։ Հյուրերը Հայաստան հիմնադրամից են, եկել են Գերմանիայի տեղական մարմնի ատենապետ Ժիլբեր Մոմջանի տեսաուղերձով։ Ասեմ, որ մի բարերար չի այս բնակարանի կոգրամոտողը, մի քանի հազար հայ ընտանիքներ Գերմանիայից ամեն մեկը քիչ-քիչ մասնակցելով կարողացել են մեզ հնարավորությունում ձեռնել, որ այսօր այս լավ նորություն բերեն։ Անահիտն ու նրա 4 երեխաները վերջապես տուն ունեն Գյումրու նորակառույց թաղամասում։ Բնակարանը կահավորված է, հագեցած անհրաժեշտ տեխնիկայով։ Նարեկը շատ արագ ընտրում է տան իրեն հարմար անկյունը։ Սա արդեն մշտական հասց է ընտանիքի բոլոր անդամներով մեկտեղ ապրելու հնարավորություն։ Պարոն Ժիլբերտին շատ անչափ շնորհակալություն կհայտնեմ իրեն բարի գործի համար, Աստված օրհնեք բոլորին։ Մի քանի ամսից Արցախի սահմանին ծառայող որդին էլ կվերադառնա։ Ճանապարհել էին տնակից, կդիմավորեն նոր տանը։